S-a mutit? Bun, v-a atras. Nu s-a mutat bațăre? Tu ești pe bațe? Oricum, mi se seche. Stăiți foto, tot unul vor de la asta. He? Tu, se pacan? Când ești sechele zvoto, vor de la cangne. Vor de la cangne. Ți-ai mechina. Mechina? Ha? Parcel. Așa ce? Foto veche este. Cum e să ve? Urișmar? Votov unde îți cotăne țekele este, vor papoane scongrut parsațel. Stravrov. Ինչով ես հրեներս, ոնց ես մտենել։ Ինչով։ Ցույց տա նաparo որտեղից եկել ես։ Տնից կոնկրետ ինչ ես գողացել։ Շղթա, վզնոց, հետը խաչկար թե չէ, արծաթից ինչ էր, ուրիշ ապրանք, ինչքան վաղթ է ստես մնում արսըն, հինք, մենակ, բավում հետ, ամուսնած ասես արսըն, ծնողներիդ, եկ ես տեղ ուղություն արել ես, գնացել ես 5 տուն ենքոն, պարկե քնել իր։ Չէ, ուրիշ տեղ գնացել դու մեկ։ Ուրիշ տեղ ուր է իր գնացել, որ հետո եկ արդում ոստիկանները կան քո հետևից։ Ես պատուանը, որ ծուց ես տալի, որ տեղիս մտել ես, դա երկրորդ հարկն է, դրանից բացի վերևի հարկ վարսացել ես, այդ խաչը ոսկին դեղից ես վերսել, բոլոր սենյակները մանես եք է։ Մտել եմ, բայց մանը չեմ եք է։ Մի սենյակ ես մտել, լուսերը վառել ես, կողության պային։ Չես փոշմանը արդեն։ Դա մի բնակարան տարակ, երկուսը տարակ, 25-ից ավել, երկրորդի երրորդին փոշման էիք էլի։ Ջայլ տղա ես, մի գնաս, հատվես, ինչ տա ավելանալու։ Արամ Ասատրյանի երգերը լսում էիր։ Արամ Ասատրյանի երգերը լսում էիր։
Որ երգն է սիրե իր երգերից? Ասենք ինքն դեմ մի հատ երգ ունի, որ ասում է՝ մի կյանք ենք մենք ապրում, թողնում ու հեռանում։ Հիմա դու քո կյանքից ի՞նչ հասկացար։ Ես սաղ կու քանդր տացնա։ Խաչը կոմրդ որ տեղից ես վերսը։ Ստեղ ես սենակից ես վերսը։ Սրանց մի չույս թե սրանց։ Este tarak tere du es khande. Inch e phtsum konkret. Voski. Kar mec este inch vor ban. Pati chom barsatsel es. Քանդել ես ինչ ես մանեկե։ Տուն որ մտել ես, առաջին նեղը, թե միջև էլ ուրիշ տները լեր, մտե հետո նոր, հետո մյուս տները մտար։ Վերջի գողությունն այլ է իր այսի, առավոտ բրնվել է։
Արդեից էս մտե։ Պարսպով։ Ստեղ ես։ Ստեղ ինչ ես տարել, չի մաց։ Ում հետ ես էր ստեղ։ Մեքենա որդ էր կանգնացրել։ Դու ես մելակ մտե տես ակոն հետը տարել։ Կոնգրետ ինչ ես հանետ տնից։ Ոշի մա։ Պախի ոնց է որ ոշի մա չես կողացել։ Ինչ է իր մանգալի, որ չես գտել։ Ոսկի փող։ Որ մտել եք տները, իմացել ես ում տներն է, թե պատահական, որը պատահի։ Պատահական, ուրեմն դու չգիտեր, որ այդ Հադրամասատրյանի տունն է, այսի Տեր Գորյունի տունն է։ Ինչ ստրեսներ եմ ես տարե։ Այսինքն ձեր հեռուստացույցն էին միայն տարե, թե Երբ է դեպքը այդ։ Հուլիսի 10-ին։ Հուլիսի 10-ին ես տարվա։ Ուտացիան փողոց։ Որ տելևիզորն էլ էլ հիշացրեք։ Մեր տելևիզորը Samsung։ Փայլուն ցած կողքից կա, ոդկը կոտրած է իր, ստեղա ոդկը վերել է փոսակրությունը։ Լավ, մենք այսօր այս ամեն ինչը ավարտենք։ Դուք խնդրեմ վաղը հանդիպեք, որտեղ ամեն դեպքում մենք հենց պիտի իրեն ճանաչենք, ձեզ հետ ճանաչման ենք։ Ավարտենք այս դի վերցը, հենց մի տարի է վարձել եմ դիմոցենք։ Դե կարևորը գտել եք։ Վայ, շատ շնորհակալ եմ։ Դե նոր տարի կգտանք անպայման։ Բոլորի ձեր բնականից հեռուստացույց են տարել, հետո ոսկեղեն եւ մի 100,000 դրամ։ Այս հույս ունեիք, որ ոստիկանությունը կբացահայտի։ Ոչ։ Ես ունեի, չէր մարել հույսս։ Հանգովյան ասում էին, համբեր է կլինի, էդի մի օրվա բան չի։ Ու իմ նման չէ, էլի շատեր եկային։ Օրեկան շատանում է։ Կարևորը ձեր վստահությունը։ Կարևորը, հա, կարևորը։ Ու աշխատում են մարդի գիշեր ցերեկ։ Շնորհակալ ենք բոլորից։ Ձեզանից առավել եւս։